Հիմա կգնանք հետո կհասկանամ, ինչա կարծիքս կա այդ։ Իմ քայլականներն ազգային ժողով են մտնում լսելով անկարգումները, ցուցարարները հայտարարում են, որ նրանք հող տվողներ են ու պետք է հեռանան։ Դրանք նախ տարածներ չեն, մեր համար Սուրբ Հայրենիք են։ Դիմադիրների նախաձեռնած արտահերթը ռազմական դրությունը վերացնելու պահանջով ի վերջո կայացավ։ 69 պատգամավոր, նաև որոշ իմ քայլականներ կողմ են, որ հարցը մտնի օրակարգ ու քննարկվի։ Այս անգամ խորհրդարան է եկել պաշտպանության նախարարության գլխավոր քարտուղարը, ոչ թե գլխավոր շտաբի ներկայացուցիչը, որը հանձնաժողովի քննարկմանը պնդում էր, որ ռազմական դրությունը հենց հիմա էլ կարող են հանել։ Անդիմադիրները պահանջում են ապահովել նրա ներկայությունը։ Ապահովել պաշտպանության հանձնաժողովում 3 հարակից զեկույցով հանդես եկած գլխավոր շտաբի ներկայացուցիչ գեներալի մասնակցությունը, որը պնդում էր, որ արտակարգ դրությունը, ռազմական դրությունը կարող ենք հիմա հանել։ Քանի որ նա շփոթ առաջացրեց իշխանության ներսում իր պնդումով, նրան այսօր փոխարինել է պաշտպանության նախարարության գլխավոր քարտուղարը, որին մենք դեմ չեղանք, որ արտահերթ ելույթով հանդես գա։ Խնդրում եմ ապահովել այդ գեներալի մասնակցությունը։ Ընթացակարգով ես այլ անձի ելույթ տալու իրավունք չունեմ։ Չենք նշանակել հանձնաժողովում նրան հարակից զեկուցող, որ այստեղ անցանկալի ելույթներ չունենա։ Այդ նույն հրավիրյալ գեներալը, որ զեկույց է ունեցել պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովում, պետք է նույնպես հրավիրյալ լինի նաև այստեղ։ Անդիմադիրները պնդում են, որ ռազմական դրության բոլոր հիմնավորումները վերացել են, մինչդեռ այդ քողի տակ մնում են բոլոր սահմանափակումները՝ խոսքի, հավաքների ու գործադուլների ազատության։ Արտասահմանում աշխատողները չեն կարողանում սահմանհատել։ Անդիմադիր պատգամավորները պնդում են, որ օր առաջ պետք է հանել ռազմական դրությունը։ Կառավարությունը կոչ ենք անում հնարավորինս շուտ և արագ սեղմ ժամկետներում բերել այն իրավական փաստաթղթերը, որի կարիքը նրանք ունեն միգուցե, և իրենց անգործության պատճառով մենք չշարունակենք երկրում խիստ սահմանափակումները, որոնց կարիքը այլևս չկա։ Իմ քայլական որոշ պատգամավորներ կողմ են, որ սահմանափակումների մի մասը մնա, մի մասը չեղարկվի, օրինակ հանրահավաքներին վերաբերող դրույթը։ Հավաքների ազատության ազատ տեղաշարժի հետ կապված և սահմանները լքելու հետ կապված այդ հանգամանքները իրապես ժամանակավրեպ են հիմա, որովհետև հավաքները այսպես թե այնպես տեղի են ունենում, հավելյալ ծանրաբեռնվածությունը ոստիկանության վրա առաջանում, որովհետև ստիպված է կատարել իր պարտականությունները, և չխոսանք հավելյալ լարվածությունից։ Սա հեքիաթ պատմելու տեղ չի, բոլորս էլ հասկանում ենք, որ ռազմական դրության երկարաձգումը, սա իշխանության կյանքը երկարաձգելու հնարքա։ Երբ կփոխանակվեն ռազմագերիները, երբ կհրապարակվեն զոհվածների անունները, հիմա ինչ անեն Բերձորի բնակիչները։ Անդիմադիրները նաև ամենացավոտ հարցերը բարձրացրեցին ճշտելով, ով է զբաղվում այդ խնդիրներով։ Զանգում է Բերձորից եւ Աղավնոից, հա, հարգելիներս, հիմա խնդրեցիք բարձրաձայնել։ Վարչակարգից իրենց ասել են, որ իրենք էլ պիտի ազատեն գյուղը, որովհետև դա եւս հանձնվում է Թուրքին։ Նիկոլ Փաշինյան, Բաքո գծած քարտեզում չկային այս գյուղերը, Լիսագորի կարգավիճակն էլ ասեցին հայտնի չէ։ Հիմա այս մարդկանց խնդիրներով ո՞վ է զբաղվելու։ Նայում եմ կադրեր, Թուրքի հետ են բանակցում մարդիկ, ասում են՝ լավ, մի երկու ժամ էլ թողեք մնանք։ Հանդիպում եմ ռազմագերիների ծնողներին, անհայտ կորած ծնողներին, ամոթա ասել, մայրեր կան, որ չեչեն հեղինակություններին են փորձում դիմել։ Երևի իրավունք չունեմ ասելու, ասեմ, որպեսզի կարողանան տարբեր ճանապարներով երեխաներին վերադարձնեմ կամ գնում են Պուտինին են դիմում։ Այն, ինչի մասին խոսվում էր 2.5 տարվա ընթացքում, բոլոր այդ թեզերը իրանք տարակել են։ Խոսվում էր հպարտ քաղաքացու մասին, ի՞նչ հպարտություն, սաղի ստաբին գետնով։ Խոսվում էր տնտեսական հեղափոխության մասին, ի՞նչ տնտեսական հեղափոխություն, դոլարի կուրսն է։ Խոսվում էր արտաքին ուժեղ քաղաքականության մասին, պրավալ բոլոր ֆրոնտերով, ծերից ծեր, ծերից ծեր։ Բա դուք գետինը չեք մտնում արա։ Ես ձեզ չեմ ասում, ես ասում եմ այն մարդկանց, այն կուրատորների, որոնց պատերազմի օրերին մի կոմից ասում են ժորդին համուզեք, որ Բաքվում չենք խմելու, մյուս կոմից էլ ասում են դե հիմա անդիմադիրներին դրեք ու մորթեք։ Չի կարելի համարել դա կապիտուլյացիա, որտեղ դա լսում է ուրիշը։ Թշնամին ա լսում, ժողովուր, կապիտուլյացիա չէ դա, դա հայտարություն է։ Թշնամին չի իմանում, որ դուք Արցախը ծնկեք բերել Թուրքի առաջ, որ տեսա, թե ինչպես փակվեցին քարվաճարի դարպասները, ես հազարապատիկ ատեցի ձեզ,
ատեցի ձեզ բոլորիդ, որովհետև դուք հանձնեցիք իմ հայրենիքը, եւ դուք հիմա հրաժարվում եք ասել, որ այս մարդը ոնց եք պատկերացնում, խոսում է ինչ որ անկապ բաների մասին, դեռ պետք է գնամ, ասում է Ալիևի հետ նստեմ բանակցեմ, Ադրբեջանում դարձել է Նիկոլ Փաշինյանը Ջոնի Բրջոնի։ Ես անհարմար եմ զգում որպես հայ, որ նայում եմ իմ մուլտիաշկեքը, անիմացիաները, այն երկերը, ես ցավ եմ ապրում։ Չհավատակ, թե ես դրանից ուրախանում եմ, ես գլուխս կախում եմ, փակում եմ, չեմ ուզում նայել, որ հանդիպում եմ, որտեվ դա նաև ին որպես հայի արժանապատվությանն է վիրավորում, որ մեջլիսում պատրաստվում են ներկայացնել նախաձեռնություն Նիկոլ Փաշինյանին Ադրբեջանի ազգային հերոս տալու։ Խորհրդարանական ընդդիմությունը հայտարարում է, որ ռազմական դրությունը վերացնելուց հետո իրենք խորհրդարանում սկսելու են վարչապետի իմպիչմենթի գործընթաց։ Շաքե Ղազարյան, ժամ լրատվական։